Բարև ձեզ հարգելի ռադիո լսողներ եւ համացանցում լրատվականը դիտողներ։ Եթերում է հետախույզի օրագիրը, ես Վովո Վարդանովն եմ։ Ամեն բաների ժամանակ, հանդիպումների ժամանակ արտգործնախարարների եւ բաների պետության ղեկավարների ես նկատի ունեմ մեր ու Մերսկասպյան թուրքերի դրանից առաջ եւ անմիջապես հետո խոսակցումներ են գնում հասարակության մեջ, այ հասարակության մեջ էլ, երևի թուրքերի մոտ էլ, ինչ որտեղ։ Այդ խոսակցումներին իհարկե նպաստում են նաև բաները, միջնորդների, նախարարների, ասենք, կամ ներկայացուցիչների խոսակցումները, ասենք, Լավրովի զրույցները այդ թեմայով, որ խոսակցությունների հետ եմ, որ հեսա մի բան կստացվի եւ այս բանակցային փուլը կմտնի ինչ-որ մի բաների մեջ, գործնականի մեջ եւ հարցերը կլուծվի, սաղ հարցերը, ասենք, դեպի լավը, եթե չգնա էլ, ամենակարևորը մենք ու թուրքերը իրար վրա կրակելուց, ասենք, կհրաժարվենք, որովհետեւ խաղաղապա կամ բաժանարար ուժեր կգտնվեն մեր ու իրենց արանքը։ Խոսակցությունները հիմնականում գնում են, որ ռուսը դավերա նյութում, որպիսի գա եւ ասենք բանը գտնվի մեր ու թուրքերի արանքում, արդյունքում Մերսկասպյան թուրքերը ավելի մեծ ազդեցության տակ կհայտնվեն ռուսների, լինում են, ասենք, դրա իհարկե հակառակորդները մեր հասարակության մեջ, որոնք որ ասում են, ոչ մի դեպքում չի կարելի բան, վերջ չվերջը, եւ այդ հակառակորդները մեծ հաճույքով կսկսեն ողջունել այդ նույն խաղապա բաժանարար ուժերը, եթե դա լինեն ամերիկյան կամ անգլիական կամ տես մի բան։ Ես ուզում եմ սենց մի քիչ հետ գնամ, կալյա շատ հետ գնալ, կալյա մի քիչ հետ գնալ, կալյա շատ քիչ հետ գնալ։ Ու լավ, սկսենք 19-րդ դարից։ 19-րդ դարում Աֆրիկյան, ասենք, մի պետությունում, չէ, տարածքում երկու ազգ իրար բողազ էին կործում։ Այդա նեգրերի ազգերի անունները չեմ էլ հիշում, էլի։ Ուրեմն Եվրոպայում դրանով անհանգստացած ճակերտավոր Բելգիայի թագավոր Լեոպոլդը հելավասեց, հելնենք, այնտեղ զարգացնենք այդ երկիրը, բան, եւ թույլտվություն ստացավ եվրոպական Աֆրիկայի մասիչների կողմից, իսկ դրանք Ֆրանսիան եւ Անգլիան էին, որ ինչ որ տարածք հատկացվի ու այդ տարածքում ինքը խաղաղություն մտնի, իրար բողած չկրծեն, այդ երկու կամ երեք աֆրիկյան ցեղերի ներկայացիչներ, բազմահազարանոց, ասենք, ցեղերի ներկայացիչներ, եւ Բելգիան մանդատ ստացավ բանում Կոնգոյում լինել բան տեր, որպես գաղութ։ Եվ ինչ տեղի ունեցավ, հա, ինքը շատ արագ ստիպեց, որ ցեղային առաջնորդները հրամայեն, որ էլ իրար վրա նիզակ չնետեն, շատ արագ ում պետք էր պատժեց մահապատիժով, բանով, ինչ ասեց, էլ բերդն ստացրեց, կարճ ասաց, վերջ, դադարեցին իրար բողազ կրծել եւ սկսեց հարկեր հավաքել։ Այդ աֆրիկացիներին բացադրում էր այս խաղապահ ուժերը, որ ձեր համար այստեղ աշխատում են, իրանք պետք է աշխատավարձ ունենան, սովից պետք է չմեռնեն, այդ հրացանները, որ նիզակից տարբերվում են, իրանք շատ-շատ նիզակից թանկ են եւ այլն, ու այդ ամեն ինչը հասկանալի է, որ իրականություն էր։ Եվ հարկերը հավաքելուց այդ խաղասեր, այդ փափուկ մարդը, Լեոպոլդ թագավորը Բելգիայի, կարելի ասել անձամբ հրամայում է, որ հարկ հավաքելուց դաժանության ոչ մի աստիճանի, ասենք, առջև չկանգնեն։ Եվ Կոնգոն աչքի անգնում Աֆրիկայում, հազարանով որ չէ, հարուր քանի հազարից ավել մարդ անձեր մարդկանցով աչքի անգնում, որովհետև հարկերը չտալու համար
բելգիացիք ձերք էին կտրում բելգիայոցիք այդ կոնգոյում։ Եթե մի այդ հին խաղապահների պահով կարելի ասել, շատ հին խաղապահել կարելի է հիշել, երբ որ Պարթևստանի և Հայաստանի մեջ պատերազմ եղավ, բյուզանդական կամ դեռևս հռոմեական զորքերը պապ թագավորին, ասենք դրանից առաջ որ օգնել էին, որ ինքը Արշակ II-ի իր հորգահին տիրանար, ինքը մնացել էր արդեն ոչ թե թշնամի որպես, այլ որպես դաշնակից և բաժանարար ուժեր, ես իմ մի քանի լեգիոն մնացել էին Հայաստանի տարածքում, որպիսի բաժանեն արդեն ավակությունը ընդունած հռոմի Պարթևստանի, Պարթևստանը դե արդեն տապալվել էր, Սասանյան թուրք բանը Պարսկաստանն էր նոր-նոր ոտի կանգնում, այ իրանց միջև և բանի միջև, Հայաստանի միջև։ Պապ թագավորի պատմությունը երևի գիտեք, որ խաղապահների հրամանատարը ոնց իրեն սաղ ընտանիքով ոչնչացրեց պապ թագավորին, որովհետև պատվեր ստացավ համապատասխան ուժերի կողմից, ինչ որ ուժ իրեն պատվիրեց, որ այտենց վերջացնի իր խաղապահական բանը առաքելությունը։ Եթե գանք մի քիչ այս կողմ, սկսենք սրա մասին, որ երբ որ ռուսական կայսրությունը խաղապահ ուժեր ուներ ոստիկանության տեսքով, իր տարածքի ներսում և բոլոր ադմինիստրացիան այդ խաղապահ ուժերի դեր էր խաղում, միջև գուբերնատոր Նակաշիձը, երբ որ իրան պետք էր, ինքը հրահարեց մեր մեջ, մեր ու թուրքերի մեջ բախումներ, որոնք հիմնական պատճառը չէին, բայց հիմք դարձան, ասենք, լուրջ արունահայեղությունների, որոնք սենց պարբերաբար կրկնվում են ու երևակայի Ղարաբաղյան, ասենք, այդ պատերազմը, թուրք Ղարաբաղյան պատերազմը, դրա շարնակությունուներից մեկն այլ է։ Եվ ինչ կատարվեց, թուրքերին խուժանին հրահրում էր Նակաշիձեն, որ այդ հայերը լխտյացել են և այլն, և այդ ամեն ինչը ասենք հասլեր են աստիճան, որ հայերին ով հավես ուներ մի քիչ փող աշխատեր, հայերի տները վառում էր, հայերին ոչնչացնում էին Բաքվում ու ոչ միայն Բաքվում, համ Ելիզավետ Պոլի ասենք նահանգում, համ Երևանի ասենք նահանգում, ամեն տեղ էր էտի կատարվում, միջև հայրը մի քանի օրից, մի երեք օրից միջայլոց, հիմնականում սենց երեք օրից մեկ էլ ասում ենք հոպարա, հերիք չի, սկսում ենք կազմակերպվել, ու մի երեք օրից սկսեցինք կազմակերպվել, իրար օգնության հասնենք, Բաքու մտավ Նիկոլ Դումանը իր փոքր խմբով, և արդյունքում շատ արագ թուրքերին առանց միշնորդ խաղապահների ստիպեցինք, որ իրանք խաղաղություն աղերսեն, կարելի ասել։ Եթե գանք մի քիչ էլ ես կոմ, կստացվի, որ բանա, էլի ռուսական օրինակը խաղապահության այս տարածքում բերել անդրան, որ Նախիչևանը պրծավ, որովհետև խաղապահություն չի, ինքը իշխում անստե, բայց փաստորեն նաև խաղապահություն և բաժանարարություն է, մեկը մյուսի վրա ասենք թարս նայող ժողովրդների միջև, ճիշտ է, դա եղել է ասենք բազմաթիվ սովետական միության կամ ցարական Ռուսաստանի տարածքում, ասենք Կիրգիզների բաների, տաջիկների բախումները, ինգուշների ասեցինների բախումները, դա հին ասենք բաներ են, պատճառներ են ունեցել և առիթներ, բայց բաժանարար ուժեր կային ոստիկանության, բանակի տեսքով, ասենք պետական ադմինիստրացիայի տեսքով, որոնք այդ ամեն ինչը բաժանում էին, գանք ասենք թեկուս ասեցինների ու ինգուշների բախումներին, քանի որ ռուսական կայսրությունը քրիստոնեական պետություն էր, գոնե ասենք բարերով, Կովկաս ներխուժելուց ինքը իր համար, մինչև Անդրկովկաս անցնելը, իր համար ընտրեց մի ժողովուրդ այդ տարածքում, որին ինքը ավելի շատ էր վստահում, դա ոսեցիններն էին, ու ոսեցինների մի մասը, ոսերի մի մասը
Քրիստոնյա էր, մի փոքրիկ մաս մուսուլման։ Անկախ դրանից, թե իրանք մուսուլման էին, թե քրիստոնյա, ցարական իշխանությունը իրանց վրա հիմնվեց։ Նույնիսկ իրանցից 3 թե 4 գյուղ բան են կազակության, ասենք, առավելություններ են ստացել, հարկերից ազատվել եւ այլն, սահման նայելու եւ ակտիվ վայրենի, ասենք, լեռնեցիներին հնազանդեցնելու, ասենք, նպատակով մի քանի գյուղ կազակական բաներ ստացան, առավելություններ, արտոնություններ։ Հետո երբ որ դրա կարիքը, ասենք, չեզոքացավ, երբ որ ցարական Ռուսաստանի սահմանները եկան, հասան Հարավային Կովկասից էլ հեռացան եւ Արարատյան լեռնաշխարի եւ Հարավային Կովկասի արանքը սահման գցեցին, նույնիսկ մտան հայկական լեռնաշխար ռուսական տարածքները եւ սահման քաշեցին արդեն արևմտյան եւ արևելյան Հայաստանների միջեւ, ասացիների կարիքը չկար եւ ցարական իշխանությունը հավասար նայում էր համինգուշներին, համասեցիններին, բայց երբ որ իրանց մոտ բախումներ էին լինում, միշտ բռնում էր ասեցինների կողմը։ Միշտ չի եղել դեպ, երբ որ ասեցինները եւ ինգուշները իրար հետ ինչ-որ կենցաղային, ոչ կենցաղային, լուրջ, անլուրջ պատճառով սկսեն իրար կինժալ զարեժու անեն, որ ցարական կամ հետո սովետական կառավարությունը, ներքին ուժերը, ոստիկանությունը եւ բանակը կողմ չբռնեին, բաժանարար լինեին, բայց չնայեին դեմքով դեպի ասեցին, դեպի ինգուշները, ոչ պաշտպանեին ասեցիններին։ Ոնց որ թե բաժանարար են, բայց միշտ պաշտպանում են ասեցիններին։ Թուրքերի վերաբերյալ, ուրեմն միշտ Կովկասում եղել են, ասենք, ցարական իշխանությունները միշտ եղել են պարսկական ազդեցության դեմ պայքարողներ։ Պարսկական ազդեցությունը շատ մեծ է եղել։ Կարելի ասել Սև ծովի ափերից միջև Հնդկաստան պարսկական, ասենք, լուրջ ազդեցություն է եղել, նաև մեր վրա այդ ազդեցությունը եղել, նայենք, ասենք, մեծ մեր պոետների, ասենք, գրածները, շատ հաճախ հիշեցնողը, ասենք, Նիզամի կամ Ռուդակի ոտանավորները, մենք այդ ազդեցության տակ ենք, չեմ ասում, որ մենք բնական առանձին մեր քաղաքակրթությունը եւ մշակույթը չունենք, ունենք, բայց տարբեր ազդեցությունների տակ գտնվում է ցանկացած մշակույթ, նույնիսկ աշխարի գեգեմոն Ամերիկան, ասենք, տարբեր մշակույթների ազդեցության տակ է։ Ուրեմն այդ պարսկական ազդեցությունից քաղաքական, կրոնական եւ մշակույթային ազատվելու համար ցարիզմը այստեղ, այս տարածքում մուսուլմանների մեջ հենվեց թուրքական ցեղերի վրա, որտեղ թուրքական ցեղերը տարածված էին Սահ Կովկասով մեկ, որովհետև թուրքերեն ամեն գյուղում գոնե մի քանի հոգի խոսացող կար եւ գյուղը գյուղի հետ շփվում էր հիմնականում այդ բանը, Կովկասը դե ով մի քիչ ավելի լավ է ճանաչում, հասկանա ինչի հետ եմ, էլի ամեն զորակ առանձին լեզու ունի, ամեն գյուղ առանձին ազգություն ա, որովհետև, ասենք, շատ անջատ են իրարից ապրել Կովկասի լեռնականները եւ իրանց այդ լինգվա ֆրանկվա այդ բանը, այդ ազգային շփումների համար լեզուն եղել է թուրքերենը եւ հիմնվել թուրքերի վրա շատ օրինաչափ էր ստացվում եւ պարսկական ազդեցությունից կտրվելու համար, ազատելու համար իր տարածությունը նա հիմնվեց այդ էթնոսի վրա, որը որ հերավոր այն ժամանակվա համար, կոմունիկացիաները չզարգացած, հերավոր Օսմանների վրա։ Ժամանակ դեռ զարգացած չէր, ու Օսմանին սիրում ա, չի սիրում, դե աստված իր է այդ։ Օսմանը մի անգամ եկել հասել է, ասենք, այդ տարածքները, ասենք, Կասպիս ծովի լեզգիական հողերի հատվածը, մի անգամ եղել է տենց բան, մի երկու տասնյակ տարի, ու հեռացել է, ու արդեն վсё դժվար էլ հետ գա, որտեղ արդեն իր դեմ չեչոտ բաները չեն, պարսկական բաշիբուզուկները չեն կայնած, ու տարբեր խաների, ասենք, հեծելազորները իրար վրա ատամ կրճսնող, այլ ցարական ռուսական բանակն է։ Եվ դրա համար նա հիմնվեց թուրքական բաների վրա։ Թվում է, թե մեր վրա էլ հենվեց,
Նույնիսկ ասենք նահանգներից մեկը կոչվեց Հայկական նահանգ, Արմյանսկի օբլաստ։ Բայց շատ արագ դրանից հրաժարվեցին, հասկանալով, որ հայկական ֆակտորը կարա ասենք ուրիշ բանի բերի, կարա մշտական բախումներ առաջացնի Թուրքիայի հետ, որովհետև հայերի շատ չնչին մասներ ապրում ցարական Ռուսաստանի, ասենք, կայսրության տարածքում, իր, ասենք, բնորանում Արևելյան Հայաստանի են հատված ետեն, որ ցարին փայ հասավ։ Հիմնական մեր ժողովրդի մասը ապրում էր Արևելյան Հայաստանում, և միշտ ինչ-որ բախումների, բաների հնարավորություններ ստացվում, և հաճախ ցարական կայսրության, ասենք, պետական գործիչների կամքին հակառակ։ Դրանով է բացատրվում նաև այն, որ շատ հաճախ կազակները, ասենք, սահմանապահ նայող կազակները Թուրքից ոչ պակաս, ասենք, դաժան էին վերաբերվում սահման անցնող, ասենք, հայկական ֆիդայական խմբերին։ Միայն դրանով, որ մենք անհանգստություն ենք մտնում սահմանի վրա։ Լավ, ինչև է, մենք բանը հայտնվեցինք այն վիճակում, որ հայկական նահանգը դադարեց գոյություն ունենալ, դարավ ընդեղ բան, Երևանյան նահանգ, և մի քանի տասնյակ տարի հետո նույնիսկ սկսեցին հայկական ունեցվածքին կպնել, բանը եկեղեցական բանի ունեցվածքի սեկուլարիզացիա արին, պետական հաստելու փորձ արեցին, դպրոցները ուրեմն հայկական փակեցին եկեղեցիներինքից, ժողովուրդը այս տարածքում ամենագրագետ ժողովուրդը դա հայերն էին, ի դեպ, դա իրականություն է, համ տարածված լինելով հարավային Կովկասում և Կովկասում, ամեն տեղ տարածված լինելով Թուրքերից ոչ պակաս հետնել ամենագրագետ ժողովուրդը, ինչ-որտեղ երևի թագավորական իշխանության համար բանա միթավոր էր, ոչ լոյալ էր այդքան թվում, մանավանդ որ Արևմտյան Հայաստանի հետ կապված միշտ ինչ-որ պրետենզիաներ էինք ներկայացնում։ Եվ ինչ էր ստացվում, հայերի վրա էլ չի հիմնվում ցարական իշխանությունը, երևի կարիքն էլ արդեն չունի, մի քիչ էլ մենք էինք խանգարում, որ ինքը ստեղ հանգիստ վայելի իր նվաճած հողերը, իսկ Թուրքերի վրա շարունակում է հիմնվել։ Բնական է, խաղապահ ուժերը, բաժանարար ուժերը, ասենք հենց նույն գուբերնատոր նախակաշի ձեյով, բանով, միշտ կանգնում էին զենքով ու դեմքով դեպի մեզ։ Եթե գանք մի քիչ ավելի էսյան, հիշենք վերջապես, որ հայ-ադրբեջանական ինքնավար Նախիջևանի հանրապետությունը, որի դրոշի և հիմնի վրա կային բան, հայերեն և թուրքերեն տարեր, սլավոնական բաներով, ուղագրությունով, սկզբից լատինական, հետո բանը սլավոնական, բերեց այդ վիճակի, այդ սովետական պետության և ուժայինների միջնորդությունը, որ Նախճվանում հայ չմնաց։ Հայ չմնաց, որտև հայկական դպրոցները փակվում էին, որովհետև ցանկացած կոնֆլիկտ, կենցաղային կամ եսիմ ինչ, պետական պաշտոնյաները, զինվորականները, սահմանապահները, իսկ Նախճվանը առանձին սահմանապահ գոտի էր, միշտ կանգնում էին զենքով, դեմքով դեպի հայերը, այս պաշտպանում էին թուրքերին, թիկունքի հետևը թուրքերին պահելով։ Նախճվանից զրկվեցինք սա ձևով։ 80 թվերին ինչ տեղի ունեցա, 88-9 թվերին, երբ որ եղավ, ասենք, Ղարաբաղցիների այդ պորտկումը նախճվանցիների օրինակով, իրանց դրդված, որ իրանք հասկանում էին ինչ օրն են ընգնելու այս օրեքուց, որովհետև հայկական բնակավայրերը փոքրացվում էին ամեն ձևով, պետական, ասենք, մեքենան լրիվ աշխատում էր հայաթափման վրա, և թուրքերին այդ տարածքում մեծացնելու, շատացնելու, տարբեր պայմաններ իրանց համար ստեղծելու համար, լավ պայմաններ բերելու էր դրան, որ Հայաստանը, որ պշտե Հայաստանի հանրապետություն, այլ Հայաստանի մի կտոր Ղարաբաղը կորելու էր հայերի համար, որպես բնորան, որպես հող կորելու էր, ոնց որ Նախճվանը կորավ, մուսամ ժամանակավոր, և եղավ, ասենք, պորտկում, այդ պորտկումը բերեց ինչի, որ տարբեր ժամանակներ հետո, մի քանի ամիս հետո խաղապահ ուժեր ներքին զորքերի տեսքով մցվեցին,
հայերի, հայկական բնակավայրերի և թուրքական բնակավայրերի միջև, ուրեմն Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև, ուրեմն Ղարաբաղի ինքնավար մարզի և ասենք մնացած այն վաղտվա մնացած Ադրբեջանի տարածքի միջև, նաև ասենք տեղ-տեղ հայկական գյուղերի, որը բանա Ղարաբաղի տարածքում էր և թուրքական գյուղերի արանքն էին կայնում, տեղ-տեղ Ադրբեջանի Հանրապետության տարածքում հայկական և թուրքական գյուղերի առջև էին կայնում, մեջտեղն էին կայնում, և ինչ հիմնականում կանգնում էին էլի դեմքով և զենքով դեպի հայը, զինաթափում էին միայն հայերին, այն քնչական խմբի մի ավակ անա եղել, պետ ա եղել, Կրիվապուսկը Վազգանով, հիմա հայերի լավ բարեկամա դարած, այդ մարդը շատ հետաքրքիր մի հատ բան ունի, էլի ասենք նախադասություն ունի իր գրքերի մեջ, հուշերի մեջ գրած, որ ոչ մի անգամ զինաթափման և պասպորտ ռեժիմի խախտման համար փաստաթղթերը ստուգում էին, ու բանը կասկածեր առաջացնում փաստաթղթերը, ձերբակալում էին, միջև անձը պարզ էին, ուրեմն ոչ մի անգամ զինաթափման զենք կրելու կամ ես իմինչ կասկածանքով բանով և փաստաթղթերի առումով բերման չի ենթարկվել ոչ մի ադրբեջանցի, չի ենթարկվել, դուք պատկերացնում եք, ընդ մինչ ազգային բախումները ու այդ խաղաղապահները, բաժանարարները, նույն բանն հասկանում եք, լրիվ նույն բանն է, խաղապա, բաժանարար, թե ոստիկանական ուժեր, ասենք միջազգային բախումների պայմաններում, լրիվ նույնն է, գրամ մի կասկացեք, որ դա նույն բանն է, ուրեմն ոչ մի անգամ այդ միջազգային բախումների ժամանակ հաշվի առնելով, որ թուրքերը 20%-ն էին կազմում, ոչ մի անգամ այդ 20%-ից ոչ մեկ պարզվում է անօրինական զենքով չի հայտնվել ուժայինների տեսադաշտում կամ այն բախումների մասնակից չի եղել, որը զինվորականները եկել են կանխելու կրակելով հայկական ինքնապաշտպանության ուժերի և գյուղերի վրա ու օգնելով զենքով և ամեն ինչով իրենց մեջքի հետևը կանգնած թուրքերին, Նարոդնի ֆրոնտ, Սերի Վոլք, ինչ ասես, էլ ինչ զիբիլ ասես, այնտեղ կար։ Այդ ամեն ինչը պետական օրենքով ընդունված օմոնականներից բռնած միջև ամենավերջի խուժանին կարգի չէին հրավիրում, կարգի էին հրավիրում հայերին, իսկ թուրքերին երբեք։ Ասեմ ավելին, ուրեմն հայ-ադրբեջանական սահմանը, Հայաստանի և Ադրբեջանի արանքում սահմանագիծը, ուրեմն անվտանգության գոտի քաշեցին, այդ անվտանգության գոտին, որ քաշել էին 5 կիլոմետրանոց մոտավորապես, կարծեմ թե 10, այդ հողերը, որոնք այդ անվտանգության գոտում էին, միայն հայկական էին, ադրբեջանական համենայն դեպս մշակվող այգիներ կամ դաշտեր երբեք այդ բանի մեջ չեն ընդգծվել անվտանգության գոտու մեջ, միշտ հայկական այգիներ կամ դաշտեր, սարեր ձորեր ադմինիստրացիվ Ադրբեջանի տարածքում կարող անցել է, բայց այն տարածքները, որտեղ դաշտ է եղել եւ այգի, կամ արոտավայր, միայն հայերի հաշվին, միայն Հայաստանի հաշվին, միայն Հայաստանի Հանրապետության հաշվին, դա խաղապահության բնույթն է, դու բաժանում ես, բայց մի քիչ ավելի շատ ես մեկին բաժանում, մեկին մի քիչ ավելի քիչ ես բաժանում, դա Ռուսաստանի ասենք վերաբերյալ նման փորձը ունենալով Ռուսաստանի խաղապահության և բաժանարար ուժերը ասենք ղեկավարելու, մենք հասկանում ենք այն մարդկանց, ովքեր որ ասում են ոչ մի դեպքում ռուսական խաղապահներ չպիտի լինեն այստեղ, լրիվ համաձայն եմ, բայց երբ որ դա ասում են, հիմնականում նկատի ունեն, որ գան արևմտյան ուժեր, արևմտյան ուժերից մի քանի օրինակ բերենք, այն ամենասկզբից սկսեցի Բելգիայով, ուրեմն Հարասլավիայում, երբ որ երկրները, բանը տարբեր երկրների սկսեցին բաժանվել, Սլովենիան առանձնացավ, ընդեմ Բոսնիա Գերցեգովինա եւ այլն, բանակը հայտարարեց, որ ես ոչ մի բանի մեջ չեմ խառնվում,
Ավ չի խառնում, չի խառնում։ Հասկանալի էր, որ եթե բանակում տարբեր ազգություններ էին ծառայում, սերբական, այդ հարասլավիական եւ կարողա լուրջ քաղաքացիական պատերազմի բերեր, եթե ինքը խառնուվեր։ Բանակը չէր խառնվում, բայց ստեղծվեցին տարբեր ուժեր, որոնք իրար վրա կրակում էին, տարբեր բնակավայրեր՝ սերբական, մուսուլմանական եւ խորվատական։ Հետո խորվատն ու մուսուլմանը իրար հետ դաշինք կազմեց, զարմանալիա, բայց միշտ արևմտյան, ասենք, կաթոլիկ կրոնի ներկայացուցիչները մուսուլմանների հետ Եվրոպայում միշտ դաշինք են կազմում, դա եղել է ոչ մի անգամ, այլ շատ, երբ որ պայքարում են, ասենք, ուղափար ժողովրդի դեմ, պարտադիր կաթոլիկը դիմում է նաև, ասենք, մուսուլմանի հետ դաշինքի, ու այդ դաշինքը երբ որ կազմվեց, հարասլավացիկ դեռ մեծամասնություն էին ինչ որտեղ կազմում որոշ տարածքներում եւ խաղաղարար ուժեր եկան իրենց միջև մտան եւ ինչ եք ասենք պատկերացնում լավ հավեսով խաղաղարար ուժերը արևմտյան զորքերը հիմնականում արևմտյան երկրների եվրոպայի երկրների զորքերը ես նկատում եմ գերմանացիները հոլանդացիները ֆրանսիացիները ինչ էին անում, բնականա, ում սիրում էին, իրանց մեջքով էին կայնում, իրանց պաշտպանում էին, իրանց թիկունքով և զենքով նայում էին դեպի սերբը։ Եթե նույնիսկ չէին կրակում դեպի սերբը, անհրաժեշտության դեպքում, երբ որ սերբը ակտիվանում էր, հելնում դոշ էր տալի, ասում էր, չէ, ես խաղաղապահ եմ, բաժանարար եմ, ոչ մի բան չանես։ Երբ որ պետք էր, մի քիչ կողքի էր քաշվում, մուսուլմանական, ասենք, բռունցքը առաջ մղելու համար, որ խոչընդոտ չառաջանար եւ այդ բռունցքը հարված էր հասցնում, նորից քաշվում գալիս էր խաղապահների հետեւը պահկում էր։ Պատասխան հարվածը արդեն խաղապահը ընդունում էր, կանգնացնում էր օդում, ասում էր, ոնց, դու կարող ես խփես, հիշի, ես բաժանարար եմ, ես խաղապահ եմ, ես ոչ մեկի շահերը չեմ պաշտպանում։ Դա նույնց ընդհանուր խոսակցություն է, ասենք, բանը, որը իրականություն է, բայց մի իրական դեպք պատմեմ։ Ուրեմն Խորվատիայի մի հատվածում, այն ոնց որ Ուկրաինա, այտեն սլավոնական բարգա, կրայ բառնա մեջ էլի, Ուկրաինա ոչ թե եզր, այլ Ուկրաինա երկիր, կրայ։ Այտենց Սերբսկա կրայինա կար Խորվատիայում։ Սերբսկա կրայինան, ուրեմն Խորվատիային հատվածն էր, որտեղ կոմպակտ սերբերն էին ապրում։ Բարձր մոտ 100-ից 150 հազար հոգի, Ղարաբաղին շատ նման մի տարածք։ Խորվատ անընդհատ ասում էր, մենք զենքով բան ընդեղ հետ կվեգալենք, սերբը ասում էր, իհարկե դու ոչինչ բան չես վեգալի, բայց քաղաքական գործիչները խոսում էին դրա մասին, որ այս հարցը չունի ռազմական լուծում։ Եվ միջնորդ խաղապահները, բանը ՄԱԿ-ը, որը բնականա ուժեղ ու հարուստ երկրների ձեռքում է, կապ չունի, որ ընդեղ ընտրություն, բանը դեմոկրատական ձևով ձեռ են բարձրացնում, իսկ հիմնականում աղքատ երկրներն են ձեռ բարձրացնողները, ում պետք է, ում ասենք, պետք է գասի, ձեռը կբարձրացնեն կամ չեն բարձրացնի, կարճ ասած ՄԱԿ-ում ղեկավարում են հարուստ երկրները, հիմնականում մի քանի երկիր։ Հա, ուրեմն այդ խաղապահ ուժերը մտել էին սերբերի և խորվատների արանքը և ասում էին, մենք թույլ չենք տա, որ Եվրոպայի սրտում պատերազմը շարնակվի, են է Խորվատիայում, որ սենց կպած է Իտալիային, բանկային գլխավոր պահուստ, ասենք, բանին, Շվեյցարիային, Ալպեքի տակնա, ոչ մի դեպքում ստեղ, ոչ մի կրակոց, ոչ մի բան։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Խորվատիան, ասենք, քանի որ մի թեթև էր պատերազմում իր ցեղակիցներին Սերբիայի, բանա Բոսնիա Գերցեգովինայում, հիմնականում իր ուժերը ուղեց, բանա Իզետբեկովիչ էր կարծեմ ազգանունը, դե լավ, կարևոր չի։ Հա, Խորվատիան իր ուժերը ուղեց բանակի մոդեռնիզացիայի բանի վրա, թվով այտենց մի որոնց որ թե չշատացրեց, բայց զրատանկային ուժեր ստեղծեց բան, դիվիզիա Պումաոնով, լեռնային դիվիզիա, լեռնային հարգելի զինվորականներ, վերջապես քանի անգամ ձեզ այդ լեռնային բառը պիտի ասեմ, էլի ասենք, լեռնահրաձգային դիվիզիա ստեղծեց, անունը Պումա, և անսպասելի
Հոլանդացի բաները խաղաղապահ բաժանարար ուժերը քաշվեցին կտրուկ կողքի և լեռնային հրաձիկ պուման հրաձիկների դիվիզիան մտավ Սերբսկի կրայինա առանց դիմադրելու Սերբսկի կրայինայի բնակիչները որոնք հազար տարի առանց չափազանցնելու ապրել են այդտեղ հազար տարի սերբերը ապրել են այդտեղ հազարից նույնիսկ ավել կարելի ասել սերբական պետության հիմքն է սերբսկի կրայինայում դրվել որովհետև այդ իրանց առաջի թագավորը հենց այդ կողմերում ա եղել ուրեմն առանց դիմադրության փախան բազմաթիվ մարդիկ կորան անհետ բնականա գլխի եկան գնում իրանց հետ ինչ կատարվեց սերբսկի կրայինան պրծավ Սո, էլ չկա տենց տարած, կարա քարտեզի վրա էլ, սենց տարբեր ձևով նայեք, մենակ պատմական քարտեզի վրա կարող աճարեք, 90-ական թվականների Սերբսկի կրայինը Խորվաթիայի տարածքում սենց շտրիխով նկարած։ Պրծավ, պրծավ բնակչությունը տեղ, անհետ կորան կարծեմ 10-քանի հազար մարդ, ընդամենը 10-քանի հազար, ու պատկերացնում եք 100-քանիսից 10% ենց, մի քիչ կոտորվավ, մի քիչ սառեց, մի քիչ չգիտեմ ինչ չեղավ, ու սախ էտ ամեն ինչը, խաղաղապահների վրա հույս դնելու պատճառով էշ մտածելով որ եվրոպացի քաղաքակիրթ երկրները թույլ չեն տա եւ սերբսկի կրայինայի սերբերը դադարեցին հույսը դնել արևելյան ինչ որ խաղաղապահի վրա եւ հույսը դրեցին արևմտյան խաղաղապահի վրա Արդյունքում Սերբսկի կրայինան վերացավ։ Վերացավ, ուղակի վերացավ, բազմաթիվ զոհերով, անհետ կորածներով եւ այդ ամեն ինչը արեց ով Լեռնային Լեռնահրաձիկային դիվիզիա Պուման եւ տանկային շարասյունը, որը, ասենք, Լեռնային հրաձիկները մտան շրջանցեցին Մեջկետև դուրս եկան 2-3 հատ պրախոտ թողելով, որ մեծ բանա լուրջ դիմադրություն չլինի, որ մարդիկ փախչեն։ Այս կողմից է զրա տանկային կալոնան 5 տանկերով, ասենք, միջայլոց հագեցված, սիրուն սենց սեղմեցին շպրիցի նման, ասենք, դուրս հանեցին սերբերին այդտեղից։ Էլ եմ ասում, խաղաղապահներով բաժանված սերբերին եւ խորվատներին, մենք տեսանք այդ վիճակում, երբ որ Խորվատը մնաց, սերբը պրծավ։ Ոնց եք կարծում, կարա մեր մոտ էլ այտենց մի բան լինի։ Հույսներս հիմա դրել ենք ռուսների վրա, մեզ ու Օսման թուրքերին բաժանող ռուսական սահմանապահները կարան պահիտակ կողքի քաշվեն, կարան։ Կարան խաղապահները, որոնք կմտնեն Աստված չանի, իրանց ոտոց կոդրվի, մեր ու Մերսկասպյան թուրքերի արանքը, կարան անհրաժեշտության դեպքում կողքի քաշվեն, մենք էլ կարանք սերբերի նման էշ, ասենք, դե ինչների սա պետք, նորմալ բանակ պահենք, նորմալ զինվարձ ուժեր պահենք, ինչների սա պետք, մենք ասենք, այդքան ռեսուրսներ ծախսենք բանի վրա, բանակի վրա, եկեք մի 10 միլիոն էլ ժորդից փող ավքենք, որ իրանց երեխեքը բանակ չգնան, այդքան բյուջեն գլացվի, մենա խաղապահներով կպահենք, էլի։ Սերբսկիս կրայինայի ճակատագիրը, հիշեք, հարգելի պարոնայք, հիշեք իմ հարազատ հայր, հիշեք նաև Կոսովան, Կոսովան զարմանալիորեն հին Իլիրիայի մի մասը, որտեղ ապրել են ալբանացիների նախնիները։ Մի 1000-ական տարի առաջ սլավոններն են եկել։ Հիմա Կոսովան, հիմա չէ, սրանից մի 20-30 տարի առաջ համատեղ իրենց ապրելու տարածք էր։ Սերբերը ապրում էին մոտ 30%, ալբանացիք մոտ 70%։ Խաղապահ ուժեր մտավ իրանց արանքը եւ 30%-ը կամաց-կամաց իջել է միջև 7%։ Էդ էլ խաղապահների անհրաժեշտության դեպքում կողքի քաշվելու, անհրաժեշտության դեպքում մատ թափ տալու համապատասխան
իրանց կողմից սիրված կամ ավելի պաշտպանյալ ժողովրդի օգտին։ Կարճ ասած, խաղապահությունը, եթե գոնե մի հոգի մարդ կա մեր մեջ մտածում է, որ խաղապահները մեր տեղը բան կանեն, մեր գործերը կանեն, դա այն մարդն է, ով թոշակի անց է իր տեղը ծերանոցում է, իսկ մենք, ովքեր որ ուզում ենք ավելի կենսունակ ժողովուրդ լինենք ու ծերանոց չենք պատրաստվում, ոչ մենք գնանք, ոչ մեր ծնողներին ուղարկենք, մենք պիտի հասկանանք մի բան, որ ոչ մեկ մեզ ոչ ուղակի կկերակրի, ոչ էլ մեր պատճառով արուն կթափի, մեր շահերը պաշտպանելով։ Մենք պիտի նորմալ մենք մեզ կերակրենք, աշխատենք նորմալ կերակրենք և պիտի նորմալ մարզվենք, որ մենք մեր արունը թափելուց գոնե քիչ թափենք, ճիշտ զորքեր կազմենք, որ գոնե քիչ թափվի մեր արունը և պատմության տրվող արունով հարկը լինի մինիմալ։ Այսքանով վերջ, բարով մնաք։